ոչին սիրելի ֆուտբոլասերներ, սիրելի բանացի երկրպագուներ, գտնվում ենք Անտալիայում, շարունակում եմ մեր ուսումնամարզական հավաքը, այժմ ես ցանկանում եմ ձեզ ներկայացնել մեր նորեկին Անդրանիկ Ոսկանյանին, վստահ եմ ճանաչում եք նրան, բոլորը տեսել եք նրա խաղը, մի փոքր կզրուցենք Անդրանիկի հետ, փորձենք հասկանալ ինչպես է ես զգում բանացում, ինչ կպատմում ես ուսումնամարզական հավաքի ընկերական խաղերի և մրցաշրջանի սպասելիքների մասին։ Ողջույն Անդրանիկ, նախ եւ առաջ բարի գալուստ, շատ ուրախ եմ, որ համարել ես բանանցի կազմը։ Ինչ կասես, ինչպես է առաջին մեկ ամիսը, մեկ կես ամիսը բանանցում, հեշտ ինտեգրվեցիր թիմին։ Ողջույն, շնորհակալություն։ Այո, ամեն ինչ շատ լավ է, շատ կարելի ասել լավ ընթանում է, շատ տղաները 100%-ով կարող եմ ասել, որ արդեն ներվել եմ թիմին, ամեն ինչ շատ նորմալ է։ Ինչ սպասելիքներ ունես մնացած երկու խաղերից ընկերական և ինչ կասես նախորդ 4 հանդիպումների մասին, որոնք տեղ ունեցան Անտալիայում ուսումնամարզական հավաքի ընթացքում։ Նախ սկսեմ նրանից, որ շատ ծառայողված պարապմունքներ ենք անցկացնում, հավաքը ծառայում է իր նպատակին, ծառայողված պարապմունքներ օրական 2 մարզումներով, նույնիսկ խաղերի օրն ենք մարզումներ անցկացնում, այդպես պատճառով ընկերական խաղը ճիշտ է պարտվել 4 ընկերական խաղում, բայց դա չեմ կարծում ինչ-որ դուրս ինչ-որ նշանակություն ունի, ճիշտ է ցանկալի հաղթանակը ամեն դեպքում ցանկացած խաղում, բայց դա չի նշանակում, որ մեր հավաքը չի ծառայում նպատակին։ Այս երկու խաղերի ընթացքում էլ փորձել ենք բնականաբար դաշտեն դուրս գալու հաղթանակի համար, հաղթանակ հաղթանակ, որպեսզի հոգեբանական առումով էլ ինչ-որ շատ միջավելի դարձան, բայց ամեն դեպքում հավաքը ինչ էլ որ լինի, կարելի ասել ծառայելու է որտեղ։ Ինչ կարող ես ասել թիմի մասին, քեզ հեշտ ընդունեցին, հայրին բնականաբար մեծ մասին ճանաչում էր, խաղացել էր նրանցից որոշների հետ, լեգիոներների մասին հեշտ ներվեցին դիարը։ Կարելի ասել շատ հեշտ եմ ինտեգրվել թիմին, քանի որ կան ֆուտբոլիստներ բնականաբար հայր, ոնց ճանաչում եմ, խաղացել եմ, դաշտի դուրսել եմ, մի քիչ ընկերություն եմ տանում։ Լեգիոներների հետ ոչ մի խնդիր չկա, շատ լավ է անցել այդ ինտեգրման պրոցեսը, շատ լավ մտնելորդ է, շատ թեթև, ամեն ինչը շատ լավ է անցնում, շատ նորմալ, ինչպես շատ թեթև մտնելորդ է ամեն ինչը։ Շուտով շատ քիչ ժամանակ է մնացել, սկսվում է արդեն գարնային հարկոցը, որոշիչ հատվածը մրցաշրջանի, բանանցը շարունակում է պայքարը երկու ճակատով և գավաթում է իսեզրափակի չասել և առաջնությունում բավականին բարձր երկրորդ հորիզոնականն է զբաղեցնում։ Ինչ կասես, ինչ սպասելիքներ կան մրցաշրջանից, ինչի համար եք պայքարելու թե թիմը, թե դու որպես ֆուտբոլիստ։ Սկսեմ գավաթից, գավաթին դուրս ենք եկել, պոլոֆինալ ենք դուրս եկել, բնականաբար պայքարելու ենք գավաթին ուրաջելու համար, իսկ առաջնությունում մեր զբաղեցրած դիրքի ինքնին ցույց է տալի, խոսում է նրա մասին, որ մենք պետք է պայքարենք չեմպիոնության համար։ Մենք բոլորս ամեն ինչ անելու ենք, որ ինչքան հնարավոր է բարձր հորիզոնականում զբաղեցնենք։ Բանացում խաղալու ես 4 համարի մարզաշապիկով, ինչ-որ հատուկ խորհուրդ ունի քեզ համար թիվը, թե ընտրությունը առանձնապես կարևորություն չես տվել համարին։ Ճիշտ ասած, ընդհանրապես համարներին այնպես կարևորություն չեմ տալիս, 4 համարն եմ ընտրել, հա, ֆրակցիոն մի քիչ պաշտպանական դիրքի համար, հա, այդպես պատճառով 4 համար եմ, առանձնապես չեմ դրամադրվում համարի վրա։ Եթե առանձնացնես Անդրանիկ, ուժեղ կամ թույլ կողմերը, որն ես համարում որպես պաշտպան, որպես ֆուտբոլիստ կամ ամենաուժեղ կողմը։ Ճիշտ ասած, ես ինքս իմ մեջ ինչպես ցանկացած ֆուտբոլիստ գիտի իր ուժեղ և թույլ կողմերը, չեմ ցանկանա այդ մասին խոսել, ուղղակի գիտեմ իմ թույլ կողմերը, ես աշխատում դրանք ինչքան հնարավոր է շտկել ու վերացնեմ, մնացած առավելությունների մասին ինչ կարող չեմ համարի խոսել։ Շնորհակալություն Անդրանիկ, եւ վերջում ինչ-որ խոսք, ինչ կասես բանանցի երկրպագուներին, որպես թիմի նորեկ, որպես թիմի ֆուտբոլիստ, ինչպես տրամադրվել, մի խոսքով քո խոսքը բանանցի երկրպագուներին։ Նախ ողջունում եմ բանանցի երկրպագուներին, հավստացնում եմ ամեն ինչ անելու եմ այս ակումբի համար, որպեսզի ինչքան հնարավոր շատ կարողանամ օգտ տալ իմ նոր թիմին,
Մաղթում եմ զինվել համբերությամբ, շատ քիչ եմ մնացել առաջնության մեկնարկին, մեկ էլ թիմով, ամբողջ թիմով ամեն ինչ անում ենք, որպես ինչքան հնարավոր է շատ կարողանանք մեր արդյունքները ուղղացնել։ Եվ վերջում կավելացնեմ, որ առաջ բանաց։